Հայկական շուկայում անգլիական Land Rover ընկերության ավտոմեքենաների սպասարկումը պետք է իրականացվի եվրոպական չափանիշներով։ Երևանը ժամանել ավտոարտադրող ընկերության տեխնիկական ներկայացուցիչները, ուսումնասիրում են դաշտը, քննարկում տեղական մասնագետների որակական կատարելագործման հարցը։ 3 տարի է Land Rover ավտոմեքենաների ներկրմամբ Հայաստանում զբաղված է Ford ընկերությունը։ So we're here to help with the premium brand. Արդեն 3 օր է Հայաստանում ենք, պետք է ասեմ, որ հայերը անտարբեր չեն Land Rover-ի նկատմամբ, պետք է ձեռնարկել ամեն հնարավորը, որպեսզի հաճախորդը անտարբեր չհեռանա։